Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա անվտանգության խորհրդի նիստը նվիրված է Սյունիքի մարզի Սևլիջ տեղանքում և Հարակից տարածքում տեղի ունեցող իրադարձություններին։ Այսօր առավոտյան Ադրբեջանի զինված ուժերը այդ տեղանքում հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը և խորացել մինչև 3.5 կիլոմետր և ըստ էության փորձ են անում պարփակել Սև լիճը և իհարկե այս գործողությունները անհանդուրժելի են Հայաստանի Հանրապետության համար, որովհետև դա ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Եվ իհարկե առանձին քննարկման առարկա է, թե ինչու և ինչպես է հնարավոր դարձել նման գործողությունը, բայց պետք է արձանագրել, որ սա իր բնույթով ըստ էության դիվերսիոն անցում է, և պետք է նաև արձանագրել, որ մենք զինված ուժերը վաղ առավոտից արձագանքել են տեղի ունեցող իրադարձություններից, իրականացվել են անհրաժեշտ մարտավարական տեղաշարժեր և այլ գործողություններ, բայց հարկ է արձանագրել, որ իրավիճակի շուրջ նաև ադրբեջանական զինված ուժերի գործողությունները չեն զուգորդվել հրաձգային կամ որևէ այլ զենքի կիրառմամբ, և նրանք փորձում են հիմնավորել իրենց գործողությունները ինչ-որ քարտեզներով, որոնք մեր առաջին իսկ դիտարկմամբ մտածածին և կեղծ են, որովհետև մեր տրամադրության տակ է դեռևս խորհրդային միության ժամանակներում Սովետական Հայաստան և Սովետական Ադրբեջանի միջև հաստատված և նաև կենտրոնական իշխանության կողմից հաստատված քարտեզ, որտեղ հստակ երևում է, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագիծը ինչպես է անցնում։ Այնուամենայնիվ ես ասացի, որ ստեղծված իրավիճակը անընդունելի է, Հայաստանի Հանրապետությունը չի կարող ուղղակի համակերպվել ստեղծված իրավիճակի հետ, բայց նաև հաշվի առնելով իրադրությունը, մեր առաջնային ծրագիրը բանակցությունների միջոցով, նաև դիվանագիտական եղանակներով այս խնդիրը լուծելն է, բայց սա տարբերակներից մեկն է, ես ուզում եմ մենք հստակ արձանագրենք, որ որևէ կերպ չենք կարող հանդուրժել և համակերպվել ստեղծված իրավիճակի հետ, և այսօր մենք անվտանգության խորհրդի նիստում պիտի քննարկենք այս պահին առկա իրավիճակը և մեր հետագա անելիքները, հնարավոր սցենարները և այդ սցենարների միջև առկա ներքին փոխկապակցվածությունները։ Հարկ եմ համարում ընդգծել, որ ինչպես և կարելի էր ցավոք սպասել, իրավիճակը նաև ներքաղաքական շարկումների առիթ է դարձնում և դարձել, և ես ուզում եմ կրկին անգամ կոչ անել, որ արտաքին անվտանգության հետ կապված իրավիճակները փորձ չարվի օգտագործել ներքաղաքական նպատակների համար, որովհետև սա ազգային անվտանգության հարց է, և տվյալ իրավիճակում մեզ պետք է կենտրոնանալ խնդրի և նրա լուծման վրա։ Կրկին ուզում եմ արձանագրել, որ կրակոցների, փոխհրաձգությունների, մարտական գործողությունների, վիրավորների, զոհերի մասին տեղեկությունները որևէ կապ չունեն իրականության հետ, մյուս կողմից սակայն պետք է արձանագրել, որ իրավիճակը առնվազն մերձ ճգնաժամային է, եթե չասենք ճգնաժամային, և եթե այդպես չլիներ, մենք անվտանգության խորհրդի նիստ հրավիրելու առիթ չէինք ունենա, բայց ամեն դեպքում այս իրավիճակում մեզ անհրաժեշտ է պահպանել սառնասրտություն, մյուս կողմից անհրաժեշտ է լինել հետևողական մեր պետական և ազգային շահերի պաշտպանության տեսանկյունից, և մենք նաև այսօր պիտի որոշումներ կայացնենք անելիքների և հետագա գործիքակազմի վերաբերյալ։